Իսկ ինչ մեր հիմնական վիդեոին անցնելը, կխնդրեի ձեզ բաժանորդագրվեք Շահեմ Բաքոյան Տեոալիքին, ժողովրդին շատ պետք է։ Այստեղ նկարումա հետաքրքիր վիդեոներ ու հաճախ գովազդում ալիքներ։ Այստեղ կա խոսքի վիդեոդաս, 3x1 ռուլետկա, շատ հետաքրքիր վիդեոներ նկարում, կխնդրեի բաժանորդագրվեք իր ալիքին, իսկ ես անցնում եմ շատ հետաքրքիր վիդեոին։ Դե ինչ բարձ ես արգելի ժողովոր, դուք գտնում եք iGamer-ը կանալիքում, այսօր ես բացելու եմ 12 կոնտեյներ, իսկ ինչ եմ ես հանե, կտեսնեք քիչ անց, գնացին։ Սկսում ենք ժողովուրդ ջան, բացում ենք առաջինը, հանում ենք 50 բատարեյկա, վաճի, երկրորդից մեզ տալիս է կանաչելի 100 սաղ նար, շատ լավ, այստեղ նարա պետք, կապուտ 250 սաղ նար, շատ լավ ժողովուրդ ջան։ Բացենք արդեն 4-րդը, 1-1 կբացենք, մինա տալիս, էսի լավ չէ ժողովուրդ ջան, ուրեմն, հեսա, բացում ենք արդեն 5-ը, սպիտակ 125 գուրոն, այդ կանտեյներ, դե ինչ ժողովուրդ ջան, իմ մոտ կախել էր, բայց մենք շարնակում ենք բացել, կանտեյներներ հանում ենք 10,000 կրիստալ, շատ լավ է։ Բացում ենք հաջորդը, սպիտակ 125 ուրոն, ժողովուրդ ջան, մի հատ բաժանորդագրվեք ալիքին էլի, մեկ էլ եթե լայք չեք դրել, դրեք լայք, իսկ ես հանում 3500 կրիստալ, բացում ենք եւս մեկը, էլի 3500 կրիստալ, ահան, բացեցինք, կախմա, այս ինչա, կանաչ 5 գոլ, այո, շատ լավ է ժողովուրդ ջան, հեսա կմտնենք գցենք, բայց գցեմ իմ համար ու կուտեմ, որտեվ ինձ կրիստալ է պետք ժողովուրդ ջան, էլի 5 գոլ, դե ինձ ժողովուրդ ջան, քանի որ ինձ կրիստալ էր պետք, ես արագ մի հատ գցում եմ այս մագադան կարտում գոլդերը ու ուտեմ, այս մեկը լեկեք փորձենք էպիկ ուտենք, տենանք ստացվի թե չէ, սպասենք ընկնի, հն ընկավ, գնացինք, կրակում ենք տակը, լավ է, կարաս, վայ քու արա ջոյիկ ժողովուրդ, մի քիչ սենց վերևով անցամ, լավ եկեք մի անգամ ես 11 գցենք, ահան, սպասենք սաղը ընկնեն ու հերթով հավաքենք ժողովուրդ ջան, դենք ինձ թվում է շատ սիրուն կլինի, վախ դզը ժողովուրդ, ես շատ եմ սիրում, որ սենց մի անգամ ես շատ գոլ դրա գցում, շատ սիրուն է, լստեղ նայեք, արա լավ էլի, մետ հիանամ ու, ուղղակի հիանամ ու կսկսեմ հավաքել, լավ, սկսենք հավաքել արդեն ժողովուրդ ջան, մեկ, երկուս, իսկ մինչ ես հավաքում եմ գոլդերը ժողովուրդ ջան, կխնդրեի եւս մեկ անգամ բաժանորդագրվեք իմ ալիքին ու այն ալիքին, որը որ ես խնդրեցի բաժանորդագրվեք վիդեոյի սկզբում, դե ինձ ժողովուրդ ջան, շարունակում ենք հավաքել մեր գոլդերը, արագի մեր հավաքենք ու կպրծնեմ այսօրվա վիդեոն ժողովուրդ ջան, ան վերցնենք էսի մի հատ այսպես զիզիբիզի ձևերով, թռնենք այն նրա վրա, այն էլ վերցնենք ու կպրծնենք այսօրվա վիդեոն, ժողովուրդ ջան, ես այսքանով ավարտում եմ այսօրվա վիդեոն, եւս մեկ անգամ խնդրում եմ, որպեսզի դուք բաժանորդագրվեք իմ ալիքին եւ այն ալիքին, որը ես գովազեցի, հղումը կլինի նկարագրությունների բաժնում, ժողովուրդ ջան, իսկ ես ձեզ ասում եմ հաջողություն, ցտեսություն։